Օտարալեզու դպրոցներ հիմնելու խնդիրը ցույց է տալիս, որ հանրային ընդհանուր բազայի կրթությունը որևէ այլ լեզվով ացնելը մասնավորապես լինում է այն դեպքերում, եթե տվյալ երկրի հանրությունը լեզվի գաղութային կախվածության մեջ է գտնվում։ Օտարալեզով առարկաներ ուսումնասիրելը ողջունելի է, սակայն շատ դեպքերում այն նաև անդրադառնում է երեխաների ոչ ճիշտ դասիրակության ու լեզվամտածողության վրա։ Ազգագրագետ Հրանուշ Խառատյանի կարծիքով եվրոպական մի շարք երկրներում օտարալեզու դպրոցներ սովորաբար հիմնվում են այն ժամանակ, երբ տվյալ երկրի լեզուն կարիք ունի աստիճանաբար անցման կամ իրենց լեզուներն ի վիճակի չեն պետական գործառույթներ կիրառելու։ Բազմամշակութային երկրների եւ նաեւ երկրների միջև փոխադարձ հարաբերությունների ձևավորման հիմքում հենց դրված է լեզուների ուսուցումը, որպեսզի երկրներում բազմամշակութային իրավիճակ ձևավորվի, առաջարկում են նախ եւ առաջ այդ երկրների լեզուները սովորել եւ դրան զուգահեռ այդ նույն կոնվենցիաներում թիրախ թիվ 1 պաշտպանության խնդիր դրվում է այդ երկրների հիմնական պետական լեզվի պաշտպանությունը, այդ լեզուն պաշտպանվի, բայց դրան զուգահեռ այլ լեզուներ սովորեն, բազմամշակութային հանգամանքը հաշվի առնելով եւ հեռանկարը հաշվի առնելով։ Նրա խոսքերով բարձր դասարաններում օտարալեզուներով առարկաներ ուսումնասիրելը դա խրախուսելի է, սակայն ցածր դասարանների պարագայում այն առարկաները, որոնք պետք է ձևավորվեն լեզվական միտքն ու դաստիարակությունը, հնարավոր բարդություններ կառաջացնեն։ Բոլոր մասնագիտական մինչև հիմա եղած վերլուծությունները փաստել են, որ էթնիկ մշակույթը հաղորդվում է բացառապես կամ գլխավորապես այդ էթնիկ մշակույթը պաշտպանող, զարգացնող լեզվի միջոցով, բայց բոլոր շատ լեզուներ իմանալը միշտ օգտակար է, կարևոր է եւ դա խրախուսվում է, բայց խրախուսվելու հետ միշտ դրվում է մայրենի լեզվի պաշտպանության խնդիրը։ Բանախոսի կարծիքով խնդիրներ չեն առաջանա, եթե մայրենիով օտարալեզուներ ուսումնասիրվեն ոչ միայն մի քանի, այլ համատարած բոլոր դպրոցներում։ Նույն թեմային անդրադառնալով ճարտարապետ Լևոնի Գիցյանը նշեց, որ հանդիսանալով հնագույն ազգերից մեկը հայերի լեզվական մակարդակն այնքան է ցածրացել, որ այսօր մայրենին աղավաղված կոպիտ ու գրեհի քնչում է ոչ միայն փողոցում, այլև ռադիոհեռուստատեսային եթերներում։ Եթե մենք այդ 15 դպրոց բացելով պիտի որպես էթնոս պարտվենք, դե ուրեմն թող պարտվենք, եթե մենք այդքան փխրուն ու թույլ ենք, ես այդ կարծիքին չեմ։ Մենք հզոր էթնոս ենք, ինչպես ընդունված այս վերջերս ասել, եւ մենք վերջի 20 տարին այդ հզոր էթնոսի տակը հիմքը քանդում ենք։ Այդ կասկածելի հայրենասիրությամբ, եթե մենք մեր հասարակության կլիման, հոգևոր կլիման, բարոյական կլիման վերանենք, կարգի բերենք, մենք պինդ ազգ ենք, ժողովուրդ, 15 դպրոց, աշխարհը դուրը բացենք, մենք չպիտի վախենք դուրը բացելուց, մենք այդքան մեր հախից այնպես հեշտ չի գալ։ Դերասան Նարեկ Դուրյանի կարծիքով հայերը կորցնում են իրենց ազգային արժեքները, սակայն ոչ օտարալեզու դպրոցներ հիմնելով։ Պորտուգալական դպրոց կա, անգլական դպրոց կա, իսպանական դպրոց կա, գերմանական դպրոց կա եւ այլն, եւ այլն, եւ նույնիսկ ուրեմն մեր հայկական դպրոցները ցավոք ունեն հնարավորություն հասնելու մինչեւ բակալորիա, բայց դրա մի հարցա, որ չենք կարողանում այստեղ, տեսեք ինչ հետաքրքիր բան է, ես գրեթե զուգահեռ եմ անելու պարոնի ասացի հետ, ինչու չեն կարողանում մինչև բակալորի հասնել, որովհետև չեն կարողանում ապահովել այն մակարդակը, որը համապատասխանում է ֆրանսական դպրոցների չափանիշներին։ Նրա խոսքերով բոլոր երկրներում էլ կան այդպիսի դպրոցներ, սակայն խնդիրը նրանում է, որ հայկական դպրոցներում ցավոք չեն կարողանում ապահովել բարձր մակարդակ, որը շատ ավելի լուրջ խնդիր է, քան մի քանի դպրոցներում օտարալեզուներով այլ առարկաներ ուսումնասիրելը։ Ոչ թե նրանումն է բացենք օտար դպրոց, թե չէ, այլ խնդիրը նրանումն է ոնց բարձացնենք հայկական դպրոցի մակարդակը։ Գնանք պիվորտվենք, հասկանում եք, ես ուզում եմ հասկանամ, ես ու ինքը նույն ազգությունը ունենք։ Արմինե Եփրեմյան, Ավետիս Տավյան, slaq.am